Իրանի արտաքին գործերի նախարար Ալի Ակբար Սալեհին Երևանում վերջերս հայտարարեց, թե իր երկրի միջուկային ծրագրի շուրջ բարձրացած աղմուկը բացառապես քաղաքական է, այլ ոչ տեխնիկական, ինչպես փորձի արվում ներկայացնել։ Սալեհին նաև հայտարարեց, որ այս խնդրով Իրանի նկատմամբ վերջին շրջանում առավել ահագնացած ճնշումը գործադրվում է առանց որևէ համոզիչ փաստարկի, և եթե ասաց նա, Թեհրանի միջուկային ծրագրի վերաբերյալ ՄԱԿ-ի ատոմային էներգետիկայի միջազգային գործակալության նոր զեկույցը չհիմնավորված մեղադրանքներ պարունակի Իրանի հասցեին, այն հարցականի տակ կդնի միջազգային այդ կազմակերպության անաչառությունը։ Եվ ահա ատոմային էներգետիկայի միջազգային գործակալությունը հայտարարեց, թե Իրանը կուտակել է միջուկային այնքան նյութեր և ձեռք բերել այնքան փորձառություն, որը թույլ է տալիս համեմատաբար կարճ ժամանակահատվածում մի քանի ամսվա ընթացքում պատրաստել միջուկային զենք։ Գործակալության զեկույցի հրապարակումից հետո Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեջադը դատապարտեց զեկույցը, հայտարարելով, թե այս գործակալությունը հրապարակում է զեկույցներ, կազմված ԱՄՆ-ի պաշտոնատար անձանց կողմից։ Վաշինգտոնի ռազմավարական և միջազգային հետազոտությունների կենտրոնի վերլուծաբան Էնթոնի Կորդեսմենը պնդում է, թե Իրանը ունի միջուկային ստորգետնյա հաստատություններ, և այժմ հարցն այն է, ասում է նա, թե որքան է հարկավոր Իրանի հետ շարունակել բանակցային գործընթացը, և հարց է, թե որ պահին է հարկավոր գալ այն եզրահանգման, որ խնդիրը լուծելու միակ ուղին ռազմական գործողություններն են ընդդեմ Իրանի։ Իսրայելը Իրանի միջուկային ծրագիրը արդեն երկար տարիներ է համարում մահացու վտանգ իր համար, և անցած շաբաթ այստեղից հնչեցին Իրանին նախազգուշական հարվածներ հասցնելու մտադրությունների մասին սպառնալիքներ։ Հիշեցնենք, որ ԱՄՆ-ն նույնպես չի բացառում ռազմական գործողությունների դիմելու տարբերակը։ Հիշենք, որ 1981 թվականին Իսրայելի կողմից Իրաքի Օսիրեքի ռեակտորին հարվածելու փաստով մեծապես տուժեց Սադամ Հուսեյնի միջուկային ծրագիրը։ Exercises and tests. Սակայն, ինչպես Կորդեսմանն է ասում, Իսրայելը լավ է հասկանում, որ Իրանի դեմ հարձակումը կլինի շատ ավելի վտանգավոր։ Իսրայելը նախ պիտի համոզված լինի, որ ներկա կարողություններով կունենա Իրանի միջուկային գլխավոր հաստատություններին հարված հասցնելու հնարավորություն, այնպես որ կարողանար ոչնչացնել ստորգետնյա հաստատությունները, հայտնաբերեր հարստացված ուրանի ամբողջ պահոցը և դադարեցներ ցենտրիֆուգների աշխատանքը։ Ինչպես Վաշինգտոնում գործող զենքերի վերահսկման ընկերակցության աշխատակիցներից Փիթեր Քրելն է ասում, միջուկային կարողություններն Իրանին կտան այս տարածաշրջանում ավելի հաստատուն դիրքեր հաստատելու հիմք, այնպես որ այն ավելի ազատ կկարողանա Հեզբուլլահին օգտագործել ընդդեմ Իսրայելի կամ այն երկրների, որոնց հետ ինքը ունի խնդիրներ, առանց մտավախության, որ ինքը կենթարկվի հարձակման նրանց կողմից։ Իրանը նրա խոսքերով հպարտանում է նոր զարգացող երկրների շարքում իրեն առաջամարտիկ համարելով, և կան երկրներ այդ շարքում, որոնք ընդունում են Իրանի այս պահվածքը, սակայն Իրանի ղեկավարները մինչև միջուկային զենք արտադրելը շատ ավելի երկար կմտածեին, եթե այս երկրին փորձեին մեկուսացնել նաև նոր զարգացող երկրներից շատերը, ասում են նա։ Իսկ այն մասին, թե արդյոք նոր զարգացող երկրներից շատերի շահերից է բխում Իրանին մեկուսացնելը, Քրելը ոչինչ չի ասում։ Արեւմուտքի, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։